Էդ որ գալիս է Ստեֆանո, ես քեզի ցույց եմ տալի էժան ակցիա արած ապրանք, ասում եմ էս ինչ օրը, էն ինչ օրը, դրանից անցնում ա մի 6 ամիս, գալիս ես ասում ես՝ բա ուրա, խաբել եք ինձի։ Նախ ասեմ առաջինը, որ տնօրենությունը Ստեֆանոյի այնքան բարի ա գտնվում, որ քեզ էլի համապատասխան հարմար բան ա տալիս, որ դու եկել ես մեր վիդեոյով, բայց այդտենց չի լինում ձևը, ժողովուրդ ջան, եթե ինչ-որ մի բան հայտարարում ենք, ասում ենք էս ինչ օրվանից էս ինչ օրը, էդ նշանակում ա էդ ակցիան նախատեսել ենք էդ ինչ օրից, էդ ինչ օրը, էդ նշանակում ա, որ տնօրենությունը գումար ա հատկացրել, էդ ապրանքը բերել ա ձեր համար, սենց համարյա ձրի գներով տալիս ա, էդ տենց քնուց ելար, եկար, մի հատ էլ ասում ես խաբում եք։ Մենք ինչ ասում ենք, ռեալ մեր ասածին տեր ենք։ Ու հիմա սև ուրբաթ, այսինքն էս ուրբաթ, շաբաթ, կիրակի օրը, էս 3 օրը հայտարարվում ա Ստեֆանոյում Հայաստանում ամենաէժան գների օր։ Ամենաբարձրորակ ապրանքն ա, հեսա մի քանի բան ցույց կտամ։ Ամենահամար մեկը դասի ապրանքը ու ամենաէժան գնով։ Հիմա նայում ես, պահպանում ես, որ չկորցնես, գալիս ես մինչև հեսա քեզ երկու բան ցույց տամ։ Հենց այդ օրերին ամենաէժան գնով առնում ես։ Ուզում ես մի հատ սաղ Հայաստանը ֆռա, նոր արի։ Սաղ նոր տեսական է, նայում ես ինչ գժանոց ապրանքներ են։ Ու ամենաէժան գներով, տես, այ էս մեկն էլ ասեն շատ գժական, ոչ ինչ մտքովդ անցնի, գալիս ես, ստե տես նոր ենք հավաքում էս մի ննջասենյակի կահույքը, ստե ունենք արդեն հավաքած, սրանք սաղ, զոնքաժներ ջան, ամենաէժան գնով, բայց էսի պտի գաս էս սև ուրբաթին, այսինքն ուրբաթ, շաբաթ, կիրակի օրը, Սեբաստիա 153 հասցե, հետո չգաս մի 6 ամիս, հետո ասես ուրա, հիմա կա, ու քեզ սպասում ենք, վիդեոն պահպանում ես, գալիս ես, մենք էլ մեր խոսքի տերն ենք։